Լողանա, լոճարով։ Ջրով, ջրով, օճառով պետք է պարտադիր մաքրել։ Հան ջրիմաձությունը լողավազանից հետո չլողանալը մտածելով, որ դու ջրի մեջ էի։ Ոչ մի լողավազանից, եւ աղի ջուր, եւ քաղցրամ ջուրը։ Ընդ որում քաղցրամ ջրի մեջ մանրերի քանակը մի քիչ ավելի շատ է, քան աղի ջրի մեջ։ Հետեւաբար ցանկացած լողալուց հետո լողանալը մեծ դրական, մեծ դրական ազդեցություն կթողնի մեր մաշկյան։ Շնորհակալություն, հետ կանք մեր հիմնական թեմային։ Մի այսպիսի հարց, որքան է զառավարակների կյանքի տևողությունն օրգանիզմից դուրս, ասենք արտաքին մաշկին, սավանին, ներքնազգեստին, մատների վրա և այլն։ Շատ լավ հարց է, որովհետև հենց այս հարցին պատասխանելով մենք կպատասխանենք այն հարցին, կարելի է արդյոք ոչ զառական ճանապարհով այս կամ այն զառավարակը ձեռք բերել։ Շատ ակտուալ հարցերից է։ Իհարկե, բավական հաճախ հենց շփվում ենք այդ հարցից։ Ուրեմն, կախված հարուցիչ պայմանավորված հարուցիչ տեսակով մենք ունենք տարբեր կյանքի տևողություններ։ Օրինակ, հեպատիտ B-ի հարուցիչը ամենակայունն է արտաքին միջավայրում եւ նա կարող է շատ երկար պահպանվել։ Երկար կյանք ունի, երկար կյանք ունենա, բայց հարուցիչների, սեռավարակների հարուցիչների մեծ մասը արտաքին միջավայրում բավականին կարճ կյանք ունեն եւ չորանալուց հետո նրանք ամբողջովին վնասազերծվում են։ Օրինակ վերցնենք արյան կաթիլը, որը պարունակում է անգամ միավի հարուցիչն է պարունակում։ Եթե այդ արյան կաթիլը չորացել է, ուրեմն վերջին ամեջ հարուցիչը կարող է եւ լինել պահպանվել, բայց նա վարակիչ չի լինի։ Մերուկացած է։ Մերուկա, ինակտիվացած անվանենք, չգիտեմ ինչ որ։ Համենայնպես վարակ չի փոխանցի։ Իսկ դասական սեռավարակը։ Դասական սեռավարակները էլ ավելի թույլ են։ Ահա։ Էլ ավելի թույլ են, որովհետեւ եթե վերցնենք նույն չեմ թարախային արտադրուկը մի փոքր արտակին 10-15 րոպե արտակին միջավայրում մնալուց հետո ամբողջովին կարծրանում է, կարելի ասել, չորանում է, ջրը գոլորշանում, կորցնում եւ հարուցիչները նույնպես չեն կարող